Շիրակ գրական գեղարվեստական կրթամշակութային հասարակական հանդեսն այլևս իրողություն է։ Նախաձեռնությունը Շիրակ թերթի գլխավոր խմբագիր Բակրատունյաց ասպետներ հայրենասիրական հասարակական կազմակերպության ղեկավար Սամվել Մարկարյանինն է։ Հանդեսի անդրանիկ համարը լույս է տեսել 2021 թվականի դեկտեմբերին։ Գյումրեցի մտավորականների գնահատմամբ հանդեսն իր ուրույն տեղը կգտնի Գյումրու Շիրակ աշխարհի պատմության մեջ։ Այն իշ տեսակով եւ ոճային առանձնահատկությամբ տարբերվում է հրատարակվող մյուս հանդեսներից։ Վերջիններս կարևորեցին հանդեսում հրապարակվող Նյութերի որակը։ Շնորհանդեսը ողջունվեց Գյումրու Արվեստների Ակադեմիայի դահլիճում։ Ես մտածեցի, որ Շիրակ թերթի նյութատեխնիկական, նյութատնտեսական բազայի վրա, ստեղծագործական հենքի վրա ստեղծելու Շիրակ գրական գեղարվեստական կրթամշակութային հասարակական հանդես։ Եվ ասեմ ձեզ, որ այս հանդեսը արդեն լայն արձագանք է գտել Երևանում, մայրաքաղաքում, Եվ ես խմբագրակազմի հետ, գիտական գեղարվեստական խորհրդի հետ, այսուհետև մտածում եմ, հրատարակելու միայն բարձրորակ արժեքավոր նյութեր, ստեղծագործություններ, որպեսզի ընթերցողը մեզանից գոհ մնա։ Սրտանց պետք է ողջունենք, որովհետև ունենալ մարզում ամսագիր, դա նշանակում է, որ մարզը ապրում է, մարզը շնչում է, մարզը ստեղծագործում է։ Ես շնորհավորում եմ, պարոն Շնորհակալություն պարոն Մարկարյան։ Պարոն Մարկարյան, լիահուս եմ, ինչպես տարիներ շարունակ մենք սպասել ենք ու սիրով ընթերցել ենք ձեր կողմից հրատարակված Շիրակ թերթը, այնպես էլ կսպասենք նաև կլինենք այս հանդեսի լավագույն ընթերցողներից մեկը։ Որն է շատ կարևորը, նախ որ լինի ազգային, Երկրորդ, ուզում եմ, որ ինքը լինի արդիական, այսինքն վերցնողը հասկանա, որ սա 21-րդ դարի հանդես է եւ իր նյութերը, բարձրացրած հարցերը լինեն նաեւ ժամանակակից, լինեն ժամանակային ճիշտ այսպես մտածողության մեջ։ Երրորդը, կցանկանայի, որ լինի որակով։ Պարոն Մարկարյանը ամբողջ կյանքում փորձել է ինչ որ մի բան անել։ Եվ ասեմ, որ այդ փորձերի մեծ մասը հաջողվել են։ Շնորհանդեսին ներկայացվեց նաև գրականագետ Լյուդվիգ Կարապետյանի մենագրությունը նվիրված Սամվել Մարկարյանի ծննդյան 70-ամյակին։ Այն Հոբելյարի ամբողջական գործունեության նկարագիրն էր, որից մի պատառիկ ներկայացրեց Հարազատ Թորնիկը։ Հարությունը։ Ես արդեն հասկացել եմ, որ Աստված իմ պապիկին ուղարկել է, որ նա բարի գործեր միշտ կատարի։ Իսկ հիմա ուզում եմ ասել իմ պապիկի բանաստեղծություն։ Իմ գոյության, լինելիության, հիմք ու տանիք հայոց լեզու, անմախության իմ անձնակից, թաք ու կնիք հայոց լեզու, որքան շատ են հրաշքները երկրի վրա ու երկնքում, այս աշխարհի հրաշքների հրաշալիք հայոց լեզու։ Լուսինե Պողոսյան, Արագ Յուրեղյան, այսօր։